Հանուն Հօր եւ Որդւոյ եւ Հոգւոյն Սրբոյ, ամէն։ Սիրելի ժողովուրդ հայոց, Նոր տարին կը դիմաւորենք տագնապներով ու անորոշութիւններով լեցուն պայմաններու մէջ։ Արդարեւ, ճակատագրական օրեր կ'ապրի Հայաստանը։ Քաջ գիտնալով, որ մեր հայրենիքը կրնայ վտանգալից կացութեան մատնուիլ, երկիրը վտանգներէ հեռու պահելու մեր իրատես մօտեցումը յաճախակի կերպով պարզեցինք։ Սուրբ Էջմիածնի ներքին հարցերը ներեկեղեցական միջոցներով քննելու ու համապատասխան լուծումներ գտնելու հրամայականը շեշտեցինք։ Համահայկական արժէքներու ու իդէալներու շուրջ համախմբուելու անհրաժեշտութիւնը յիշեցուցինք եւ նոյնիսկ Հայաստան երթալու, մեր ժողովուրդի կողքին ըլլալու ու հարցերու լուծման օգտակար դառնալու մեր պատրաստակամութիւնը բազմիցս յայտնեցինք։ Սակայն մեր մօտեցումները մնացին անարձագանք։ Իր երակներուն մէջ հայու արիւն կրող հայը չի կրնար անտարբեր մնալ Հայաստանին պարզած ներկայ տխուր ու վտանգալից պատկերին դիմաց։ Չի բաւեր միայն ցաւը ապրիլ, այլ իրականութիւնը հարկ է տեսնել, ճշմարտութիւնը հարկ է ըսել։ Արդ, Նոր տարին ոչ միայն առիթ է անդրադառնալու այս մասին, այլ նաեւ հրաւէր է ուղղուած աշխարհացրիւ մեր ժողովուրդի սիրելի զաւակներուն, մասնակից դառնալու հայրենիքի փրկութեան համազգային ճիգին։ Նոր տարին, սիրելի ժողովուրդ, յիշեցում մըն է նաեւ մեզմէ իւրաքանչիւրին, մեր անձերէն անդին մտածելու մեր նմաններուն մասին, կարիքաւորներուն, հիւանդներուն, կարօտեալ ուսանողներուն, դժուարութիւն ունեցող ընտանիքներուն մասին, մեր բարեսիրական ու ընկերային կառոյցներուն մասին եւ մանաւանդ օժանդակութեան ձեռք երկարելու անոնց։ Արդարեւ, մեր նմանին օգնելով է, որ մենք կ'ուրախանանք եւ կ'արժանանանք Աստուծոյ խնամքին ու օրհնութեան։ Նոր տարին նաեւ ինքնաքննութեան առիթ է։ Կեանքի ժխորին մէջ յաճախ կը մոռնանք մեր սխալները ու թերացումները։ Եկէք, հետեւաբար, իրապաշտ մօտեցումով քննենք մեր անձերը, մեր կատարած գործերը եւ մեր կեանքի ընթացքը, որպէսզի կարենանք մեր սխալները սրբագրելու յանձնառութեամբ եւ վերանորոգ հաւատքով ու յոյսով դիմաւորել նոր տարին։ Բացուող նոր տարին հայրապետական հռչակագրով յայտարարած ենք հոգեւոր կեանքի վերանորոգման տարի։ Որքան կարիքը ունինք հոգեւոր արժէքներով կենսաւորելու մեր անձնական ու հաւաքական կեանքը։ Եկէք, սիրելի ժողովուրդ հայոց, այս մտածումներով ու մանաւանդ պատրաստակամութեան վերանորոգ հաւատքով ու յոյսով դիմաւորենք նոր տարին։ Կ'աղօթենք առ բարձեալն Աստուած, որ մեր հայրենիքը պահէ ամուր, մեր ազգը անսասան ու մեր ընտանիքները երջանիկ, հեռու ամէն տեսակ չարերէ ու չարիքներէ, եւ մեր ժողովուրդի զաւակներուն պարգեւէ առողջ, յաջող ու երկար տարիներ։ Շնորհաւոր նոր տարի։